ընտրակաշարքի գործերով արդարացվում են քչերը։ Ձրի չեն ստանում, ինչի են ձրի ստանում, դրա համար գնացեք տեսեք Երևանի քաղաքապետարանը ինչ տուրքեր է սահմանել շին թույլտվություն ստանալու համար։ Ահա որ մեծ տուրքեր։ Ես բացառում եմ, որ մեր քաղաքական թիմում լինի մարդ, որը կաշառք կվերցնի։ Ես դա բացառում եմ ուղղակի։ Ինչ վերաբերվում է մյուս հարցերին, ԱԱԾ-ն այդ թվում գիտեք այն մարդը, որ տիրապետում է ինֆորմացիայի, նաև ունի որոշակի լծակներ այդ ինֆորմացիան օգտագործելու եւ ինքն է որոշում։ ԱԱԾ-ն ուրիշ գաղտնիք էլ է հրապարակել է օրինակ Անդրանիկ Թևանյանի բաները, գործողությունները։ Ինքը որոշում է, երբ հրապարակի, երբ չհրապարակի, ինչ խնդրեմ կա։ Ի վերջո, ինչ։ Հա, ինչ կապ ունի, այն էլ էր քրեական գործ եւ այդ թվում պետական անվտանգության հետ կապված իրադրություններ։ Կարա որոշում կայացնի, հետո վայ որոշե, որ այսինքն պետությունը չի կարա իր որոշումներ կայացնել եւ ինչ որ գործողություններ անի, ինչ նախնդիրը։ Կամ նշանակում է, որ ով պետությունը ինչ հնարավորություն ունի, ցանկացած մեկը պետք է այդ հնարավորությունն ունենա, այդ որտեղից է այդ տրամաբանությունը։ Ինչ վերաբերում է ընտրություններին, Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր կամքը արտահայտելու հնարավորություն է ունեցել։ Մենք ընտրությունների արդյունքներից չենք դժգոհ։ Մենք դժգոհ ենք, որ մեր պետությունը դեռ այնքան չի հասունացել, որ հնարավորություն է տալիս այդքան ընտրակաշառքներ բաժանելու։ Ինչ վերաբերում է ընտրությունների արդյունքները, մասնավորապես քաղաքացիական պայմանագիր կուսակցության արձանագրած արդյունքները անխոցելիորեն լեգիտիմ են, եւ ընտրությունների արդյունքներն էլ առնվազն այս մասով արտահայտում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ազատ կամ արտահայտությունը։ Ընդդիմադիրների մասով տասնյակ ընտրակաշառքներ բաժանելու տասնյակ քրեական գործեր եւ ձայնագրություններ կան հրապարակված եւ դրանք ինչ գիտեք ասելը ուրիշ բան է, ապացուցելը ուրիշ բան է։ Դե ուրեմն ես ընդդիմադիր ժամանակում էլ ինչ ասել եմ, ապացուցել եմ։ Արմատ մեծան չեմ հասցրել։ Եվ դա իմ գործը չի, իրավապահների թեման է, իրանք։ Հարգելի վայր, շնորհակալություն ձեր հարցի համար, հաջորդ հարցի իրավունքը հանրային ռադիո։ Որ փակվել է, ինչ գործ ունի լրատվամիջոցը։ Չպետք որ փակվել է, լսեք, փակված լրատվամիջոցը ինչ գործ ունի երկրի վարչապետին հարց տալ։ Ֆիզիկապես ձեր նշած լրատվամիջոցը ամենապարտաճանաչ մասնակիցն է, որ փակվել է, ինչ անում։ Լրատվամիջոցը գործում է, կարող է դռների հետևում ուրիշ բան կա, իրավապահները պետք է պարզեն։ Ձեր խնդիրը դուռն է, թե լրատվամիջոցը։ Դե այդ տեսակ մի րոպե, տեսակ որ խնդիրը ոչ թե լրատվամիջոցը, այլ տարածքի մասին է։ Տարածքը ըստ այդմ ենթադրում եմ ասում է քրեական գործով։ Շատ լավ։ Լրատվամիջոցը երկրի այդ որտեղ է փակված լրատվամիջոցը երկրի վարչապետին հարց տալիս։ Այդ անտրամաբանական բան եք ասում։ Եվ այսպես հաջորդած հանրային ռադիոյի հասնենա որ լրատվամիջոցը երկրի վարչապետին հարց է տալիս եւ ընդ որում ոչ մի անգամ հետն էլ հակաճառում է ոչ միայն հարց է տալիս այլ ընթացքում էլ բան անում ընթացքում էլ զուգահեռ խոսում է